Այսօրվա պատգամի անունը արդեն բավականին ձեր առջև է տեսակ կանաչ լույս կարմիր ծովի վրա։ Մենք բոլորս ամեն օր կարմիր, կանաչ և դեղին լույսը տեսնում ենք, չէ՞։ Երբ որ ճանապարհ ենք կտրում, երբ որ մեքենա ենք վարում, և շատ լավ հստակ գիտենք, որ կարմիր լույսի տակ պետք է կանգնենք, ստապ, դեղին լույսի ժամանակ պիտի զգուշանանք, իսկ կանաչը ինչ է, քայլիր, շարժվիր։ Եվ Հին Կտակարանի Ելից գրքի 14-րդ գլխի մեջ մի գեղեցիկ պատմություն, հայտնի պատմություն կա, որ կարմիր ծովին, երբ որ հասան Իսրայելի ժողովուրդը, կարմիր ծովի վրա Աստված կարծես կանաչ լույս վառեց, ասեց, որ գնացեք։ Կանաչի տակ մի գնացեք դուք երբեք, որտեվ եթե գնաք վթար կլինի, բայց երբ որ Աստված ասում է գնացեք, կանաչ կարմիր կապույտ կարևոր չի։ Ելից 14-րդ գլուխ 6-րդ համարից ուզում եմ մանրամասը կարդանք այս պատմությունը։ Նախ վերևի մասում գիտեք, որ շարունակ բանակցություն էր գնում Փարավոնի միջև և Մովսեսի միջև, թույլ տալու Իսրայելի ժողովրդին, երկար բանակցություններից և Աստծո ճնշումից հետո Փարավոնը մեկ թողնում էր, մեկ չէր թողնում, և ահա վերևի դրվագում ասում է, Աստված ասեց ժողովրդին վերցրու, անշուշտ այդ զատիկից հետո, և դեպի կարմիր ծովը միտեղ կա, այդ կողմը գնացեք, և Աստված Մովսեսին ասում է, ես հատուկ եմ ասում այդ կողմը գնացեք, որտեղ Փարավոնը կտեսնի և կասի, որ սրանք մոլորվել են, որովհետև գնացել են փակուղու մեջ, անապատի մեջ, դիմացը կարմիր ծովն է, և կմտածի և թերևս կխնդա իր սրտի մեջ, որ այս Մովսեսի առաջնորդած ժողովուրդը և Մովսես ինչքան տգետ են, որ գնում են դեպի փակուղի, բայց ես ասում եմ կխստացնեմ իր սիրտը, մի մտածիր, և այդպես պիտի շարժվենք։ Երբ որ Աստված գործակցում է մարդու հետ, շատ հետաքրքիր է և անպայման հաղթական ավարտ կլինի։ Երբ որ գնացին ժողովուրդը, ասում է եգիպտացիների արքային հայտնեցին, թե ժողովուրդը փախել է։ Փարավոնի ու նրա պաշտոնյաների սրտերը ըմբոստացան ժողովրդի դեմ, և նրանք ասացին, այդ ինչ արեցինք, ինչու թույլ տվեցինք, որ իսրայելացիները գնան, և մենք զրկվենք մեր ստրուկներից։ Փարավոնը լծեց իր կառքը և իր հետ տարավ իր ամբողջ ժողովրդին, նա վերցրեց 600 ընտիր կառքեր, եգիպտացիների ամբողջ հեծելազորն ու դրանց զորավարներին։ Տերը կարծրացրեց եգիպտացիների արքա Փարավոնի սիրտը, և սա հետապնդեց իսրայելացիներին, իսրայելացիները գնում էին ձեռքները բարձր պահած։ Եգիպտացիները հետապնդեցին նրանց ու նրանց գտան ծովեզերքի մոտ կայք հաստատած։ Փարավոնի ողջ հեծելազորն ու կառքերը, նրա հեծյալներն ու բանակը կանգնեցին և հանգրվանացների դիմաց Բեղսեփիոնի դեմ առ դեմ։ Փարավոնը մոտեցավ, իսրայելացիները բարձրացնելով իրենց աչքերը տեսան, որ եգիպտացիները կայք են հաստատել իրենց թիկունքում, սաստիկ վախեցան։ Իսրայելացիները աղաղակ բարձրացրեցին առ Աստված ու Մովսեսին ասացին. իբր թե եգիպտացիների երկրում գերեզմաններ չկային, որ մեզ բերեցիր այստեղ անապատում սպանելու։ Այս ինչ բերեցիր մեր գլխին, ինչու մեզ հանեցիր Եգիպտոսից։ Միթե եգիպտացիների երկրում քեզ չասացինք, թե թույլ տուր, որ ծառայենք եգիպտացիներին։ Մեզ համար ավելի լավ կլիներ, որ ծառայենք եգիպտացիներին, քան թե մեռնեինք այս անապատում։ Մովսեսն ասաց ժողովրդին. քաջալերվեցեք, պինդ կացեք և կտեսնեք Տիրոջ արած փրկությունը, որ նա պարգևելու է ձեզ այսօր, քանզի այսօր ձեր տեսած եգիպտացիներին այլևս հավիտյան չեք տեսնելու։ Տերը պիտի պատերազմի ձեր փոխարեն, դուք լուռ մնացեք։ Եվ Տերն ասաց Մովսեսին. ինչու ես ինձ կանչում, ասա իսրայելացիներին, որ շարժվեն, գնան, իսկ դու արգավազանդ ձեռքդ մեկնիր ծովի վրա, ճեղքիր այն, և իսրայելացիները թող մտնեն ծովի մեջ ու անցնեն ինչպես ցամաքով։ Ես կկարծրացնեմ Փարավոնի և բոլոր եգիպտացիների սիրտը, սրանք նրանց հետևից ծովը կմտնեն, և ես կփառավորվեմ Փարավոնի, նրա ամբողջ զորքի, կառքերի ու հեծելազորի առջև։ Բոլոր եգիպտացիները կիմանան,
որ ես եմ Տերը, երբ փառավորվեմ փարավոնի, նրա կառքերի ու հեծելազորի առաջ։ Իսրայելացիների բանակի առջևից գնացող Աստծո հրեշտակը ելավ ու անցավ գնաց նրանց ետևը։ Վերացավ ամպիսյունը նրանց առջևից ու կանգնեց նրանց թիկունքում։ Ամպիսյունը մտավ եգիպտացիների ու իսրայելացիների բանակների միջև, խավար ու մեկ պատեց։ Գիշերն անցավ, բայց ոչ ոք գիշերը բանակները իրար չմոտեցան։ Մովսեսը ձեռքը մեկնեց ծովի վրա եւ հարավային հողմի ուժով ողջ գիշեր ծովը հետ մղվեց, բացվեց ծովի հատակը, ջուրը երկուսի բաժանվեց։ Իսրայելացիները մտան հատակը բացված ծովի մեջ եւ առաջ շարժվեցին ինչպես ցամաքով։ Ջուրը նրանց աջ ու ձախ կողմերից պարիսպ էր դարձել։ Եգիպտացիները հետապնդեցին նրանց եւ փարավոնի ամբողջ հեծելազորը, նրանց կառքերն ու հեծյալները նրանց հետևից մտան ծովը։ Առավոտյան Տերը հրի ու ամպիսյան միջով նայեց եգիպտացիների բանակին եւ խուճապի մատնեց եգիպտացիների բանակը։ Նա կաշկանդեց նրանց կառքերի անիվները եւ նրանք դժվարությամբ էին առաջ շարժվում։ Եգիպտացիներն ասացին. հեռու փախչենք իսրայելացիներից, որովհետեւ Տերը օգնում է նրանց, պատերազմում է եգիպտացիներիս դեմ։ Տերն ասաց Մովսեսին. ձեռքդ մեկնի ծովի վրա եւ ջրերը թող միանան եւ ծածկեն եգիպտացիներին, նրանց կառքերն ու հեծյալներին։ Եվ շարունակությունը կարդացեք, այդպես էլ եղավ, խեղդվեցին եւ որևէ վնաս չկարողացան տալ իսրայելացիներին։ Ինչ փառահեղ պատմություն, չուզեցի կրճատեմ, ուզեցի կարդամ, թե ինչպես է Աստված գործում քայլ առ քայլ, ամեն մի դրվագը, ամեն մի փոքրիկ կետը հաշվարկելով, խոսելով, ցույց տալով, եւ Աստված ինչպես է փառավորվում։ Եվ այստեղ հզորները, կառք ունեցողները, ձիավորները ոչինչ են, պարտվում են, երբ որ Աստված ինքն է զորքերի առաջնորդը։ Կարմիր ծովի վրա կանաչ լույս վառեց Աստված։ Մեր կյանքի մեջ հաճախ մենք հանդիպում ենք կարմիր ծովի։ Հանդիպում ենք պատի, արգելքի, դժվարության, անանցանելի է դառնում։ Հաճախ մեր կյանքի մեջ եղել են եւ դեռ պիտի լինեն այնպիսի իրավիճակներ, երբ որ ուժասպառ ենք, երբ որ մարդկային կարողությունը այլևս չի կարողանում մեզ առաջ մղել։ Եվ այդ վիճակների մեջ, սիրելիներ, մենք շարունակ ու շարունակ պետք է հիշենք Սուրբ գրքի մեջ եղած եւ նաեւ եկեղեցական պատմության մեջ եղած Աստծո ներգործած հրաշքների մասին։ Աստված հրաշագործ Աստված է երեք, այսօր եւ հավիտյան։ Աստված չի դադարում այսօր էլ հրաշքներ գործել։ Դուք գիտեք, որ նույնիսկ հին ավանդական եկեղեցիներ, կաթոլիկ, առաքելական, օրթոդոքս հազարավոր հրաշքների պատմություններ ունեն։ Մի մասը ուռճացված, մի մասը անշուշտ շինծու են, բայց մեծ մասն էլ ճշմարիտ եւ իրական են, որտեղ Աստված առաքյալներից հետո, Հիսուսի երկինք համբարձվելուց հետո, Սուրբ Հոգին երկիր գալուց հետո շարունակում է գործել, ներգործել եւ հրաշքով ճեղքել կարմիր ծովեր։ Սիրելի եղբայրս եւ սիրելի քույրս, այսօր քաջալերված տուն պիտի գնանք, ես եւ դու։ Ինչ է սպասում մեզ տանը, ինչ դժվարություններ, հոգսեր կան մեր առջևում։ Երեք ինչ մտքերի մեջ էինք, այդ բոլորը այսօր պիտի բերենք եւ Քրիստոսի առջև դնելով պիտի ասենք, ով Տեր, ճեղքիր այս ծովը, այս կարմիրը կանաչի դարձրու, հաղթանակ տուր ինձ, եւ այդ բոլորը արա ուշադիր եղեք այս պատմության մեջ, որպեսզի դու փառավորվես։ Չի ասում Մովսեսին դուք կանեք, որպեսզի Մովսես դու փառավորվես, դուք կանեք, որպեսզի իսրայելացիների անունը բարձրանա, ոչ, այդ բոլորը ես կանեմ, որպեսզի ես փառավորվեմ ձեր եւ մանավանդ եգիպտացիների առջև։ Ինչու՞։ Ոչ թե Աստված չի ուզում, որ մեզ գովեն, որ մենք էլ փառք ունենանք, այլ Աստված գիտի, որ մենք մեղանչական բնությամբ հիմա չենք կարող տանել այդ հաղթանակները։ Պետք է խոնարհ մնանք, պետք է սպասենք, մինչև որ Աստված մեզ էլ երկնքի մեջ կվարձատրի, կճոխացնի, իր փառքից հաղորդ կանի մեզ։ Ուրեմն այսօր Աստծո փառքի համար այս բոլորը պիտի լինի։ Գիտեք, այս պատմությունը, որ եղավ, միայն անցյալի պատմություն չի։ Շատերն ասում են, որ
դե լավ այս Իսրայելի պատմությունները, մի ազգի ժողովրդի, մենք հայ ենք, անցել է հազարավոր տարիներ, 3000, 300, 400, 500 տարի առաջ, Քրիստոսից 13 դար առաջ է եղել Մովսեսը, ինչ կապ ունի մեզ հետ, մանավանդ ավելի առաջ գնամ, այս օրերին շատ հայեր ասում են, որ Իսրայելի պետությունը զենք է վաճառում Ադրբեջանին, տեսնում եք Արցախում ինչքան հայեր մեռան իսրայելական զենքից, չգիտեմ որ մասն է ճիշտ, որ մասն է սխալ, որոշ ճշմարտություն կա, բայց Աստված կապ չունի նավթային, զենքային առևտրների հետ, ամեն ասենք սրան։ Մարդիկ կան, որոնք իրենց շահի համար, իրենց անունները կարող են դնել և մենք կարող ենք լսել այդ բաները, բայց մենք մի բան գիտենք, Աստված ամեն ազգերից, ժողովուրդներից, լեզուներից իր ընտրյալ զավակները ունի առանձնացված։ Եվ այս էլ ասեմ, հին կտակարանը միայն հրյաների պատմություն չի, սիրելիներ, եթե մենք հաշվի առնենք, որ Հակոբի 12 որդիներից հետո Իսրայելը մեջտեղ եկավ, Հակոբից առաջ, գիտեք, որ չափ էր անցել, մինչև ջրհեղեղը արդեն մոտ 2000 տարի էր անցել, ջրհեղեղից հետո բավականին ժամանակ էր անցել, և միայն հին կտակարանի 1/3-ը կարելի ասել հրյա ժողովրդի և այն էլ հոգևոր տեսանկյունից պատմությունն է, որի մեջ բազմաթիվ անգամ իրենց մեղքերը, սխալները Աստված հայտնում է։ Ուրեմն մենք այստեղից վերցնում ենք այն հոգևոր միջուկը, որը մեզ պետք է։ Տեսեք ինչպես է մեկնաբանում այս բոլորը Պողոս առաքյալը։ Ակորինթացիս 10-րդ գլուխ առաջին համարից, թե հայերեն ունենք և թե անգլերենն էլ կարող եք տեսնել։ Եղբայրներ, Պողոս առաքյալն է ասում, չեմ ուզում, որ անգիտանաք, որ մեր հայրերը բոլորն էլ ամպի առաջնորդության տակ էին, և բոլորն էլ ծովով անցան, և բոլորը հետևելով Մովսեսին մկրտվեցին ամպ ու ծովի մեջ, և բոլորն էլ նույն հոգևոր ուտելիքը կերան, բոլորն էլ նույն հոգևոր ըմպելիքը խմեցին, որովհետև խմում էին հոգևոր այն վեմից, որ գնում էր նրանց հետ, և այն վեմը ինքը Քրիստոսն էր։ Այս ինչ հայտնություն։ Ամպը կար, ծովը կար, իսրայելացիները կային, անցան մեջից, և այդ բոլորը առաքյալն ասում է հոգևոր խորհուրդ ունի, սիրելիներ, իրենց պատահեց ֆիզիկապես, բայց մեզ դա հոգևոր մեծ դաս է, և Քրիստոսը, որ Քրիստոս ծնվեց իրենցից 1300-1400 տարի հետո, իրենց հետ էր, որտև Քրիստոս հավիտենական Աստված է, այն վեմն է, որ նրանց հետ գնում էր, բայց նրանցից շատերը չէ որ հաճելի եղան Աստծուն, քանզի անապատում ընկան, մեռան, և այն որպես օրինակ եղավ մեզ համար, որպեսզի չար բաների ցանկացող չլինենք, ինչպես որ ցանկացան նրանք։ Սիրելիներ, Աստված այդ բոլորը արեց, որպեսզի մեզ ցույց տա։ Քրիստոսով այսօր կարմիր ծովի վրա կանաչ լույս է վառվում։ Այսօրվա կարմիր ծովը, որ ի վերջո պիտի անցնենք մեր բոլոր դժվարություններից առավել, մահվան արգելքն է, գերեզմանն է, որ մենք պիտի գանք և կանգնենք այնտեղ։ Այսօր չկա մարդ աշխարհի վրա և չի եղել, որ իր մարդկային կարողությամբ ասի ես գերեզմանին կհաղթեմ, մահվանը կհաղթեմ, մահից հետո կապրեմ, հնարավոր չի։ Այդ ծովը, այդ կարմիր ծովը, այդ մահվան պատը մեկը չի կարող անցնել, բայց Քրիստոս կանաչ լույս վառեց։ Ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Եվ վերջին արգելքը, մահը, գերեզմանը մենք ճեղքելու ենք անցնենք։ Մենք սիրելի եղբայրներ և քույրեր, լավ նայեք իրար, լավ ծանոթացեք իրար հետ։ Մենք դեռ գերեզմանից այն կողմ իրար հետ ենք լինելու, և սա հեքիաթ չի, սա իրար հույս տալ չի միայն, սա Աստծո բերանից ելած անսխալական, հավիտենական ճշմարտություն է։ Հռոմեացիս 4:17-ի մեջ գրված է. չլինող բաները լինողի պես է կանչում Աստված, չեղած բաները եղածի պես է կանչում, և Աբրահամի օրինակն է տալիս։ Տեր Հիսուսի մոտ է բոլոր փակ դռների բանալիները։ Ինչ գեղեցիկ հատված կարդաց մեր սիրելի Վահե եղբայրը, հայտնություն 4:1 դրել եմ այստեղ, սրանից հետո ասում է տեսա մի բացված դուռ երկնքում, Աստված բացել էր այդ դուռը և ձայն լսվեց, փողի ձայն լսվեց, որ խոսում էր ինձ հետ և ասում էր վեր ելիր այստեղ և ցույց տամ քեզ ինչ որ լինելու է սրանից հետո, և Աստված, որ մեր առջև բացել է այդ դուռը և Աստված, որ մեզ տանում է, այդ դուռը հավիտենական կյանքի դուռն է։
Ֆիլադելֆիա եկեղեցուն Տերն ասում է. ես ունեմ Դավթի բանալիները, եւ երբ որ ես բացում եմ, մեկը չի կարա փակի, երբ որ ես փակում եմ, մեկը չի կարա բացի, ես բացում եմ քո առջև այդ դուռը, կարմիր ծովի վրա կանաչ լույս եմ վառում եւ ասում եմ քայլիր, Փարավոնը կծիծաղի, եգիպտացիները կծաղրեն, ես քեզ հետ եմ։ Քանի տեսակի բաներ արեց Աստված քիչ առաջվա պատմության մեջ։ Մեկ ասում է, իրենց արջևից գնացող հրեշտակը իրենց ետևը անցավ եւ խավար արեց, որպեսզի եգիպտացիները չկարողանան հասնել, որտեվ արագ են գալիս, կառքերով շարժվում էին, իսկ հрьяաները, խեղճերը ամեն մեկը հավաքած, ուտելիքը, հագուստը պիտի քայլելով գնային, արգելեց։ Հետո անիվները խառնեց կառքերի, անիվները խառնվեցին եւ կառքերը չկարողացան, ամենաընտիր 600 իր ունեցած զորքի ամենալավ մասը Աստված խառնեց, շփոթացրեց, թույլ չտվեց եւ այդ բոլորը Աստված անում էր, որպեսզի ցույց տար, որ ես երկնքից հսկում եւ նայում եմ։ Եվ ես եմ կյանքը, ես եմ որ մեռա եւ ահա կենթանի եմ հավիտյանս ամեն։ Ունեմ մահվան եւ դժոխքի բանալիները հայտնություն 1:18 Տեր Հիսուսի համար փակ դուր չկա։ Մատնեցին, Տեր Հիսուսը հաղթեց, խաչեցին, Տեր Հիսուսը հաղթեց, գերեզման դրեցին, Տեր Հիսուսը հաղթեց, ինչ ուզեցին անեն, որևէ օգուտ չեղավ իրենց համար, բայց օգուտ եղավ մեզ համար։ Ամեն բաներ Աստված բարիի գործակից դարձրեց։ Աստված անկերևակայելի բաներ է անում։ Աստված մեր չակնկալած բաներն է անում, անակնկալ բաներ է անում Աստված։ Մեր կյանքի մեջ մենք շատ անգամ ենք տեսել, որ հանկարծ մեկ էլ լուծում եկավ, հրաշք եղավ, դուռ բացվեց մեր առջևից եւ մենք գիտենք, որ դա Աստված էր։ Մի անգամ կարծեմ պատմել եմ ձեզ գեղեցիկ, թե ինչպես մի մարդ Աստծուց ծաղիկ եւ թիթեռ ուզեց։ Ասաց ինչ կլինի, Տեր Աստված, ինձ մի հատ ծաղիկ եւ թիթեռ տուր։ Եվ ոնց եղավ, մեկը դուռը ծեծեց, ասեց ես քեզ մի հատ նվեր եմ բերել եւ այն էլ կակտուս եւ ворթեր, թրթուր։ Նստեց, ասեց Տեր ջան, ես քեզանից ծաղիկ ուզեցի, դու ինձ փուշ ես ուղարկել, ես քեզանից թիթեռ ուզեցի, դու ինձ ворթ ես ուղարկել։ Ինչա մեղքս, ասա խոստովանեմ, երևի ինչ որ մի բան սխալ եմ, արժանի չեմ, այո, փշից ավելի վատն եմ ես, ինձ ասա, բայց հետաքրքիր է, որ Տիրոջ պատասխան եղավ, ասեց համբերի, սպասի մի քիչ։ Որոշ ժամանակ անց դուք ինձանից լավ գիտեք, կակտուսը գեղեցիկ ծաղիկ տվեց։ Չգիտեմ տեսել եք, չէ՞։ Ինչ գեղեցիկ, զարմանում ես, փշից այդպիսի գեղեցիկ ծաղիկ։ Եվ ворթն էլ թիթեռ դարձավ եւ թռավ։ Եվ այս մարդն ասեց, ով Տեր, այո, դու երբեք չես սխալվում, բոլոր աղոթքներին պատասխանում ես, միայն թե պետք է հավատքով սպասենք, մինչև որ Տիրոջ կամքը որոշած ժամանակը հասնի։ Եթե քո առջև որևէ բան փակվի եւ որևէ արգելք լինի, իմացեք, որ Աստված փորձության հետ փրկության ելքը exit, փրկության ելքը քեզ կտա։ Գիտեք, 5 տակարանում 6 քաղաքներ սարքել տվեց Իսրայելի մեջ Աստված։ Եվ գիտեք, ումն էին այդ քաղաքները։ Թագավոր չունեին, հատուկ մարդիկ չկային, այդ 6 քաղաքները փախուստի քաղաքներ էին։ Երբ որ հանկարծ մեկը մարդը սպաներ, ինչ որ մի հանցան գործեր, որ մահվան արժանի է, բայց չուզելով արեց, չհասկանալով արեց, անգիտակցաբար արեց, այդ 6 քաղաքները փախուստի քաղաքներ են, այնտեղ պիտի փախնեին, մնային, մինչև որ բարկությունը իջներ եւ առողջ տրամաբանությամբ որոշում կայացնեին։ Եվ եթե հետապնդեին մեկին, որ սխալ էր արել, հանցանք էր արել, սպանելու համար, քարկոծելու, այդ քաղաքը մտնելու պես իրավունք չունեին, որտեղ փախուստի քաղաքի մեջ ապահով են Աստված, նրա 4 կողմը պարիսպետը։ Եթե մեկը մտներ, այդ մտնողին պիտի սպանեին այս անգամ։ Աստված փակում է երբեմն դռներ, որպեսզի մեզ դասեր սովորացնի։ Բացում է երբեմն դռներ, որպեսզի իր խոստումներին արժանացնի։ Եվ այսպիսով սիրելի եղբայրս եւ սիրելի քույրս, հավատքով զորացիր եւ ասա, ով Տեր, չեմ վախենում։ Ինչ էլ լինի իմ առջև, կանաչ լույսը քեզանից չի ուշանա իր փառքի համար։
Ամեն։